FR ցուցանդեսը արդեն երկրորդ անգամ է կազմակերպվում։ Առաջինը տեղի ունեցավ այս տարի ամռանը, եւ նրա հաջողությունից դրծված որոշեցինք, որ այն պետք է կրկնենք, արդեն իսկ ամանորի նախաշեմին, մի քիչ ավելի ամանորյա դրամատուրգիան դի։ Ցանցը մի դեր նպատակ ունի՝ տվյալ ոլորտն ավելի մոտիկի սանդասն իր սպառողի հետ, եւ ինչեր չէ, նաեւ գեղեցիկ երեկո դրամատեր մեր քաղաքի բնակչին։ Գեղեցկությունը միշտ էլ դուրեկան է, եւ կարծես այսօր հավաքվել են հանրապետության ամենագեղեցիկ, ոչ թե միայն ապրանքատեսակներն են զետեղվել այստեղ, այլ շատ գեղեցիկ դեմքեր են, շատ ուրախ մթնոլորտ է, եւ շատ ուրախ եմ, որ նախարարի նոր տարվա շեմին այսպես ենք դիմավերնում մեր նոր տարին։ Երևանում ինչ որ տեղի ունենում առաջին դպարությունն է, որ դի զարմանաս, որովհետև մի քիչ անսովոր իրավիճակ է, բայց Երևանը լի է անսպասելիություններով, եւ սա ինձ համար, ես որպես օրինաչափություն եմ ընդունում այս շքեղությունը, գեղեցկությունը, գեղատեսիլ դեմքեր, կիրթ հայացքներ, կապ ու ձև եւ այլն։ Ինձ համար սա մտնում է Երևանյան նորմաների մեջ։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր ներկա եմ։